Բարև ձեզ, մի հատ Telegram-ը միացնեմ, ու խոսենք։ Իվարկեն Շատ բարևներ ձեզ, չեմ գրել անոնս, որովհետև տենց դեռ մտածում եմ լայվ անեմ չանեմ, բայց ոնց որ չեմ դիմանում, ուզում եմ ու պետք է ասենց գորալս արդեն գալիս ջղայնությունից, այս մուրացկանության մրցարշավը տեսնելուց, ուժի ձև ես չեմ կարա սա նկարագրեմ, ու տենց իհարկե start live stream, let's see, okay. Բարևներ ձեզ, բարի երեկո, չգիտեմ ոնց է լինում բարի երեկոն, որովհետև ես ես ամեն ինչը որ տեսնում եմ, իմ մոտ դեժավյու է, դրա համար իմ խոսալի չի գալիս, ես կարող եմ վերցնել իմ անցած տարի այսօրվա լայվը, նախանցած տարի այսօրվա լայվը, ու ես ասում եմ նույն բաները նույն իրավիճակի մասին, որ հիմա է, ու գտնում եմ, որ կրկնվելը կտենց խելացիների համար չի, ճիշտ չի, անընդհատ կրկնվելը, բայց անընդհատ նույն իրավիճակում ենք ու դեժավյու է, ու չգիտես որ կողմից սկսես, չգիտես գեոքաղաքական կողմից սկսես, որ կողմից սկսես, ինչքան իջեցված առհասարակ քաղաքը և իրավագիտակցությունը հայ հասարակության շրջանակներում, ոնց կարելի է նման պայմաններում մնալ շարունակաբար, սև սպիտակ, հայաստանցի արցախցի, ինչ-որ ես բաժանված վիճակում, ու այս ամեն ինչի ակունքում, անկյունակարում, ես տեսնում եմ, բարև Գորջան, ես տեսնում եմ մեր էլիտայի իմպոտենտությունը, որը աններելի է, որը անընդունելի է, ամենի ժողովրդի գրպանը գցելու շարունակական մոտիվը, իվարկյան ստեղել կաղղա Telegram-ը ստիպված լինեմ վերսկսելու, այսի, ու պատասխանատվությունը նետելու աչուձախ, բացի ուսերի վրա կրելուց։ Ես դա եմ տեսնում և դա եմ ասում և սրտի շատ մեծ ցավ ունեմ և ի տարբերություն մյուս տարիների վերլուծությունների, ես այս տարի տեսնում եք, ոչ ուզում եմ, ոչ լացում, ոչ գորում եմ, որովհետև դու չոր վերլուծականը միացրել եմ, որովհետև դա եթե խնդիր ունեիք ինչ-որ էմոցիաների, առանց էմոցիա ապրեք էտ ամեն ինչի մեջ։ Ինչի գալիքը նորմալ խելացի վերլուծաբաններ տեսել են շատ ժամանակ առաջ ու ոնց ասեմ, նախազգուշացրել եմ, ինչ շատ հետաքրքիր է, որ մինչև հիմա ինչ-որ պրետենզիաներ են հնչում իմ հանդեպ, որ դե ինքը բացատրում է ինչ է կատարվում է, սաղ մենք տեսնում ենք, բայց չի ասում ինչ անենք, կներեք էլի, եվ որ դուք էտ անասունին հատկապես արևմուտքեն, եվ որ գքրեք կոր, ասս կոմենտները դուրս են եկած են, դուրս
Sunt idogneră la Everest, sunt gor, aio, am empan și da găse, pe ce se ince neng, inci că creu se vgeanda mine, greu se vgeanda mine, iese mă las num, inci pidi eneng, inci creu se vgeanda mine, amenin aracine, inci bez caracaținere, ce mini vahnac. Iată, ești cior să dari, anunt meci gohosi masi revuiti masi, în aina de vor țărgu să acțiune, tursi hovana vori al neru, Nicolin hovana vori al neru, Tramnerov եւ միջոցներով ամեն բաները որբեսի երկիրը հայտնվի այս իրավիճակին մեջը ես վերջին անցնեմ որ մետուք պետք է պահանջ ներգայացնեք որովհետեւ այդ էշական արշավները որը սկսած էին իմ եւ ինձի պես այլ քաղաքացիներու դեմ ծաղրի եւ այլ քաղաքականություն վարելու համար սփյուռքի մեջ չդարածելու համար ցեզի հիշեցնեմ ոսպագագծերու միջև որ ինձի մոտեցած էիք բադերազմի ավարտեն յետք Vor ieși Los Angeles, șad mădahoc, araci nortner, bilihan tibin, coț tureru iedev, jorov, când nargum, horor traduțiun, bilihan țigaținin, e șad gățangana ințer, nergaiuțiune, asangana înghe, vezi în barda badrasta gamuțiune, să ai tneți. În ce havaterea vercă? Să-mi ce zi? Martoți întuneți, corțez metram garnen. Iar tram gâhântren. At tramov, bzdik mamlo mijoc, e vinci kitnam că rogu se vgeandam că gașhatsinen. E corț ce ne nergor. Șarna gabar, hai arac nort neru, la hokevoragan, la karakagan, la ujain evrazmagan, la business. Cern man ierantnin, gudak tehmă, vor cer comfort zone, cezi tuș și viripere. Ինչի՞ մեծ անձերը որ գսեր որ իմ անձի ստրամ պետք չէ ես քեզ մե աշխատան գսպասեմ կործ գանելիկ կործ գենթադրե շատ բար սպանացևմը հայրենիքի ազատագրում թուրքական լուծե խոսքի ադեն լեզունի թոն է որքան է դես համաձայն եք Ձեր շարքերուն մեջ անգամ անոնք որ թուրքերուն հետ աս Էրդողանյան իշխանության հետ Էրդողանի աշխատագազմի անձանց հետ բանակցած եւ Թուրքիայի միջոցով միջազգային իրենց բիզնեսները առաջ կդանեն գոր նույնիսկ ադոնք ալ հետ համաձայն եք լեզվով Տրամ գործ չգակ Տրամ որ մի գործի դրվի չգակ Եվ այդ տեսակն է, երբ որ դուք ժողովրդի կրբանը գրեդեք կամ իմ վրա գխոսիք որ եղեր, օքեյ, ասի մենք կհասկնանք, չեք հասկնար, հիմա գլա գոր, հիմա գտեսնեք կոր։ Հիմա գանիցեք, որ ամեն բան բաց տեսանելի դաշտին մեջն է, ամենը գտեսնեն գոր ինչ գլա գոր։ Այսինքն, երբ որ գնագարակրեի գոր, որ ՆԱՏՕ-ն Թուրքիայում միջոցով դարաձաշրջանին մեջ մի միայն Ռուսաստանին բզդիկ բզիկ մանելու համար, Մեզի պիտի մինչև վերջին հայը զոհաբերելու պահանջ ներգայացնե առանց որևէ ֆիզիկական բնաճնճումի անվտանգության երաշխիք դալու ու երաշխավոր ըլլալու այն ադեն չեք տեսնել գոր դուք անգարակացած Էրդողանի խորհրդականի հետ հանդիպած մարդիկ եք ասաց ծեր հովանավորյալ էշ ավանակի շատ գիրտ և կրակետ մեկը եղած է Էրդողանի խորհրդականը Ես որ կուկամ ցեզի գներգայացնա որ անոք մուսուլման եղբայրերու կաղապարախոսության գրողներին եւ կզել էլ մեի կաղապարախոսությունը պիտի իրականացնեն եւ ամենեն մարդադիած եւ ամենեն դիկտատորական ռեժիմն է նույն Թուրքիայի համար եթե ձեր դարդուցավը թուրքերն են որ գրեցնեմ շատ հայեր շատ գծավիկ ժողովրդավարությունը ձերց մնացած թուրք քաղաքացիների համար մանավանդ Արսինե Խանչյան եւ Սերժ Թանկյանը ձեր ցավի դեսանգյունն էլ կբացադրեմ ոչ ցավի Էրդողանը ես շու գնուխ մնա դիկտատոր է Դուք նորեն կշարունակեք գոր, չի ավադալու, հիմա որ ամեն փանգել է, մարդը ելեր վարձկաններով լեցուցած է Արցախեն կողցված տարածքները, ձեր հովանավորյալու միջոցով Արցախեն կողցված տարածքները, ձեր հովանավորյալ Նիկոլին եւ Նիկոլին գնոջ միջոցով, անոնց դրամ դալով եւ երկիրը հայու ոտքի դագեն, վաճառելով, հոն եկած եւ օգոբացրած է, եւ վարձկաններ ունի հոն, գործակալական ցանցեր ունի հոն, Զինված ուժեր ունի հոն, որ հոնդեղ է դեղմը չեն երթար։
Himasi, grinas tesner. Amenis furcaeret vor gijam por decor arțac, chiar e țic legat energie negare e gor. Ima ce gânar gor iertal? Voreve gogme arțahi, ima, era tidagov naisne, gistar ce vet ghețadze. Cel silețial tebi jogovărta varuțiun țictoh, tebi haoguțiun țictoh, adrbegeani, e turchio panagnere. Ima ce gânar e deși amațainil? Aina, dar ies cu la inzi ce e ca sgânar? Ima tu cu la gheste zice ma sgânar. Cel mai adreagan e vor iegări ești ce mă sări inci petke ăla, inci petke arvi. Helki bargelike? Amenen arăcin at eșu că luhe geam portuțiune. E hăhăvă vor cânați. Turse ghețaf, Hayastani hântinere ce hoseț, Arțahi hântinere ce hoseț, Țegasmanuțiune ce hoseț. Mi-ai năsav, e hăhăvăi, ninzi tram dăvăi, con ieger, keș marti, gan, anunț vidi amenu, pad năsteți, manu ramar e gadzăm. Harut sa sânian hotvat screț, sa vor as ir aracin odar geamportuțiune, evon, ardapereaț geară, Kerazanț când a dat gamnerov anțadze, as eșun căluhă! Orusanu gadene kidem, e vor at eșu că luhe ev kerazan spară, vor avea nahat asocian mecen pe la vorbir, mi miain, miain iete nahat asocian magazme, inc vor savi eșu că luhe, ban turanagan ca rapalneru veradzen în ti, kerazan zaramene. Ari, hongi nastrel meg nahat asocian meci. Bedagan tavajan haiot spadmuțian meci el pe vena hate pe ciunețoh, eu ai eu martcai ca ca gărtuțian badmuțian meci el pe vena hate pe ciunețat, e șucă nu bedagan tavajan. Țerova n-a vor ciuțiam. Cior se dari, ai pe narani be să sunt gistorigim be zvan totoveți, e șucă nu mâna la anier, ai pe narani și când ai gorsorbe, baduhan în turs, ahunignere cât de gor. În ce vorin, mama iertai renginic biricăt, n-at că vorești șucăluh. Ce ori se dari, amen orva rejimov, ai pen kim ta ieci za e a to je ini luhe zagen, zagen căluhni, zagen. Zagen e ce glăser gor, zagen gherta gor să ați meres. Meng bahancin gârtuțean naharari herajaragan. Ima gi stade ne ce bahancelu, eșu că luhen herajaragane. Care sunt ciorțore născăsaf, să avem mădec eșu că luhen digine inci corzuni. Inci corzuni razmagan ștapin, meci ramana dar nelu general nelu meci. Mădec că luhen zarne gador părec kedni vrea. O, ima adene ce? Ba de razmă vărși noi împeri inne jogovurtă, tavajana ca pasta țâhtima singusorbi. Pogoțnere Egele, uren arăt snort nereu, o, dune ninginic nereu pești de-ac năstazen. Ai dor, ai pe închimi ta sunt ați mă arăzăm, live, iar guancam, să zăm, gești luzumă, țergineru peșerum dagen, elelne, jogovurte pogoț ne, jogovurte arăt snort guze vor chidne, inspirine, e și dac betke la inci vorbi de arbi. Pedagam bashpanutyan komida, vidi gaznovi, zhamanagaru garavarutyun, mini haydar arvi, tavajanerum pand petke nstetsvi, tadarana anmichabes petke sksi ashkhadele, minchev verchin hay zinyale vor keri arnevadzen, bardvogagan baderazmi scenarov petke veratartsven adrbejanen, ayn adem biri khosink astsavi pastatukh tnayem peri inni, biri anan kam bitchnen kam krogosev jehannamin. Ayn adem chemsats inch pidi emek? Ia vreme să vă spun nici mie nici agaș nici căcot se gai nici mehcase. Gam agaș nici doctorii dar ecran gmece gheftne tot să vă spun zaga. Mece turcagan hover ședan să zan turcagan așpun să zan mece nim. Ima agar ce se rinchine? Ima life ce mene ega inchu life ce nergorie inchu? Do I look like a pharmacy who gives medication to idiots like you? Ure țăr tărat micioțnin! Țăr gusac tuțean Hayastani nășana gealnără, mai se mincev hulis, herațaini lui sov că bătă ține în cagachi jogovurtin, herațaini lui sov ieger, turc viahtes!
Ana te ghețăsi să herățai în lui să fii fanarică gohe zagăt. Fanaricov turcit am grevi de ales. Hima si cinez, arțaha mi di sârcea pache, turcă mi di arțaghi. Ce mă să zici, met kenes, asa zem, ici el are sir, asa, ci că baracti ce eger, tu, eger, ască, herațai în lui să fii pergelui el a zec. Eu ți zic baracti. Ractem gor. At camor mi-a panvaze ca megat musit. At camor găsi regora ta și încleru meci. Ar devenei regun serg hostovanic gor. Mince gșmar duciunane, vor tuc zaden amen megat zer hertin. Nicolin hai de serg hostovanic gor. Amen pani vecerega nuțian batraș jogovertin meci kin edeven. Երկու տարի ժողովուրդը ոտքի ելած, հիվանդանալով, առողջանալով, իննալով, ելնելով, բան նստելով, դուրս ելնելով, մարդը գել է, գորգս է, գորի, ես կիրեմ ծավի Թավաճան, այդ Թավաճանի գլուխը, չարտելու իրին են եղեր. Քո նշանակյալներդ գել են, գսեն գոր ասիկա քաղաքագիրց եւ սահմանադրաբար չէ. Ժողովուրդը գսի քաղաքագիրտին մայրն ալ, սահմանադրաբարին հայրն ալ. Ես հայրենի քս զգուզեմ. Մորացեք այդ Ստամբուլյան կոնվենցիա կամ չգիտեմ Պետրոսի կնիկը ռազմա հայրենա սիրականը արգելես դպրոցներից Հայաստան չի լինելու, չի լինելու սուվերեն տարածք, չկա ժողովուրդ կան չի լինելու. Արցախի հարց չի, Լաչինի ճանապարհը որ փակված է, Արցախը չի շրջափակման մեջ մենակ, Հայաստանը սփյուռքն էլ հետը. Ու աշխարհը շատ մեծ խնդիրներով է հիմա զբաղված. Ռուսաստան, Չինաստան, Իրան երանգյունը որպես բրիքսի առաջատար տանում է միջազգային տնտեսական և ռազմական հիբրիդային պատերազմ ընդդեմ անգլոսաքսոնների կողմից կառավարվող արևմտյան բլոկի երկրների և այդ բլոկի տակ պարկած շարքերի դեմ. Շատ մեծ բազարներ, շատ մեծ մասշտաբի. Եթե մանասունը մեզ սարքելա գեոքաղաքական մանրադրան, որովհետև վիզիտելի իր բունկեր շլուխ են Սաստայանյայով, ինքը ընդունակ չի գեոքաղաքական խաղեր վարի և ուրեմն Հայաստանը չպետք է գեոքաղաքական խաղեր վարի, մենք դարձել ենք մանրադրան։ Հիմա ես գիտեմ, որ նա թուրքի նշանակյալ, թուրքի դավաճան, թուրքի սորտ Անասուն Եթիմի վաստակա։ Ծնված օրից մինչև հիմա։ Ես իրամ ոչ դիմելու ունեմ, ոչ զարմանալու, ոչ օյ, բանը մակի անվտանգության խորհրդին նիստ է կանչել նրա կառավարությունը, արա ինքը չի կանչի, արա թուրքն է, Էրդողանն է սարքում սաղի գլխին։ Դուք ժամանակ չունեք ասեք, ես արևմուտքի սիրում եմ, Ռուսաստանին չեմ սիրում, ես Ռուսաստան եմ սիրում, ես արևմուտքին չեմ սիրում, աղբեր ջան, Հայաստան սիրող կա ձեր մեջ։ Հայաստան սիրող կա, Հայաստանին ով է սիրելու, Հայաստան սիրելու ժամանակ ունեցող կա, եվ որ աշխարը այդ մեծ խնդիրների մեջ է գտնվում, եթե անգամ չորս կողմից փակողակի մեջ գտնվող Սիրիայի Բաշար ալ-Ասադը ունի իր ամեն ռազմավարությունը գծելիս 3-ից 4 սցենար ու կարողանում ապահի իր պետությունը քարտեզի վրա, մենք առավել ևս դա ունենք, մենք շատ բան ունենք, ինչ եք մուրում աչու ձախ, ինչ եք աշխատում ընդեմ միակ Արցախը հայության ֆիզիկական գոյատևումը ապահովող ուժի դեմ, ռուս խաղապաների, ձեր պատճառով Նիկոլ եկել իշխանության, ձեր, որ արևը պետք է արևմուտքեն ձագե, արևմուտքի մեջ դում կդած որոշակի հայ էլիտար քաղաքական կոնտինգենտ, որ մասոնական օթյակները հոր դունի պես կկործածեք երթագուկա, եղեր վերստին Հայաստանը պիտի զոհապերեն, իրենց անտիխրիստին ծարայող դերերու նպատակները իրակործելու համար։ Յանի անցյալ տար այս ադեն 6 վիլայետ հայկական, հայազրգված, հայակլխատված, հայասպաննված մադուցեցին արևմուտքին նվերերին, հիմա գփորձենք, որ Արցախը Հայաստանն է
էլ հանցնել։ Դու գրածեք այդ իրավիճակը աս էշին իշխանության բերելով թուրք եւ հրեա գործակալներ եւ բրիտանական գործակալներ երկրի մեջ ներս ցկելով, որ Արցախը մնաց ռուս խաղաղապահի հույսին։ Դուք բերիք անանք էշու գլուխը իշխանության, որ բանակը գլխադեց եւ ուժային գառույցները գլխադեց։ Դուք բերեցիք երկիրը այդ իրավիճակին, որ անկլո MI6-ի ղեկավարը Գուգա Երևան ուզածադեն ուզած ծրագիրը գտնեք որ աս էշու գլուխին արչեք, ուզած հրամանը գուտագոր։ Եդգեր Թագնստի գեղեցիկ պոպկորնը գուտե գտիտեք որ աս էշու գլուխը ինչպես իր հրամանը գիրականացնե։ Ռիչարդ Մուրի գործակալական ծառայություն եղած սավի երկիրը։ Անկլյան անցյալ տարե դերևս նեղված մնացած է հայերեն։ Նախանցյալ տարեալ, ադգի առաջվա տարեալ, ինչ գիլիկյո ոսկին արեր վրան նստած է, հայերեն նեղվեր է եղեր։ Իմ խոսքերուս մեջ, ադ որ գսեմ, որ պետք է արվի, պարմը չէ փոխված։ 4 տարի նույնը գսեմ, դավաճանը պետք է փանդարգվի եւ տադի նստի։ Ադիկա պետք է արվի։ Ինչպես ոչ հերացայինի լապտերներով ջանիկ, հերացայինի լույսով ասի, աս հարցը չի լուծրել, չեմ տեսած որևէ երգիր, որ կորումպացված դավաճանական կորձեր կորձած ղարավարության ղեկավարներուն հերացայինի լույսով, լույս ասանք վարել իջացնել անջատել միացնելով բռնած են եւ երգրի հարցը լուծած են։ Ես չեմ տեսած անանք դեպքը։ Վստահ եմ դուք այդ չեք տեսած։ Ես ասեմ ինչ պետք է արվի։ Աս հերացայինի լույսին դեղը, թուրքի դրած ադդոնաձարը, ասանք թանագի վես գխրվի։ 5000-ը ավել։ 5000-ը ավել։ Ձեր դավաճանության հետևանքով մորթված հայ զինվորներու ծնողներու սիրտին մեջը հրաբարագին կենտրոնը։ 650000 դոլարանոց դոնաձար դրած ձեր էշին գլուխը։ Ինչպես որ էշու գլուխին բերած եք իր դոնաձարով հոն գնա, դոնաձարը պիտի այրես ճանիկս։ Գսեմ ինչ պետք է արվի, դոնաձար պիտի այրվի։ Դոնաձար տնողին մայրն ալ պիտի այրվի, մայրին ցեղն ալ պիտի այրվի, ինչպես որ Հիտլերին նման ցեղը գնաց իր մեջ ամենալ գործողություններին, որ նորը զավակ չունենան։ Ադ կոդը գենետիկ չգրգնվի։ Ռեքյավի դղամարդ մը չունիք, Սողոմոն Թելերյան մը չունիք, կամ շողով ընելու սենյակ չունիք, անոր համար ժողով չէ գներ գոր։ Ձեր բարակդվածության հետևանք է ամենը, որ գլագոր Հայաստան, եւ անոր պատասխանատուն ես չեմ։ Ձեզի ամեն գերբ ձերքող կգեցած, ձեզի պաշտպանելու պատրաստ, որ անանք մենք պաշտպանած եմ անանք ադեն, որ ձեր գիները ձեզի չէին պաշտպաներ։ Որ ետ մտնակ պարլաման լեզունիտ մինչև Երուսաղեմ պացվիր եղեր, ո, ինքը որ գսեք, որ մենք ադի գիտենք, չսեր ինչ ենենք։ Գսեմ գոր, ադ էրացեր վանարիկը ձագտ գող է։ Գամ պիտի վերլուծությունները նայեմ եւ խոսեմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին անցյալ գիշերվա ժողովի ադեն։ Շատ հետաքրքիր միտքեր արտահայտեց Սպիրիդանյան ներկայացուցիչը, վերջը Ֆրանսիա ներկայացուցիչն ասան գսավ, ռուսներն ասան գսին, եւ սկսվի աս էշու գլխությունը։ Ես պետությունը մչունեմ, էլիտամը չունեմ, դրամ չկա ցերկենիդ։ Ուսատին ունեցող ռազմական կորձիչ չունեմ, ուր եք սավի։ Ուր եք տղաներ, ասած Էլվիրա Մակալյան, ուր եք տղաներ։ Ուր եք արա։ Նստած մուրացկանական պոստերները, Արցախը հումանիտար աղետի նախաշեմին է։ Արա, 2018-ի ապրիլից սա հայ ազգու հումանիտար աղետա։ Ասեք գոնե սահմանումները ճիշտ տվեք։
Հիմա մոնա չեն գալի, որ լացելով լայվ չեմ անում, վիզիտին չեմ ասում ինչ անեմ, վատ է կարեսի, այբ, միացրեք առաջին լայվս, նայք ասել եմ ես ալնելու, ես խիպտի էլ եմ եսի մինչ, տեղս չի գիտեք, հետս աշխատելու ձևը չի գիտեք, ինչի չի գիտեք, եթե դու քո ժողովրդին, քո հայրենիքին որպես էլիտա դավաճանել ես, չի գիտեմ ինչի վրա ես հույսը դրեք ո քաղաքակիրթ սահմանադրաբարով, հիմա եկել հասել ես տրամաբանական թղթե շերեփին, ես խի պտի քո համար աչոտ տմարա, դու ինձ որտեղ ես դրե, որ ես ունենամ վլաստ, որ ես վերցրեմ ես ամեն ինչը փոխեմ, չես դրե ու չես ուզում ըլնեմ, սախ սաստավովը, ձեր սախ սաստավներով, հելը թրլեք մեր պես մարդկանց դեմքին, մենք ենք ձեզ խանգարում ճիշտ գործը անեք, չեք տալիս ոչ մի ձև մարդը աշխատի ձերը, չեք տալիս, չեք ուզում, խես լեզ ու ֆրսնում է հետևից սարը, չի ասում ինչ անենք, ասում եմ, կամ ինձ ապտա դու պարի, Հովանես Թումանյանը չես կարդացել, Խնկո Ապեր չես կարդացել, պատճառը հետևանքային կապա, սահմանադրաբար քաղաքակիրթ ֆանարիկ, գալի հասնում եք թղթե շերեփ, ինչ պտի անի, մակը եսի մինչ ես կոմենքո մակնուցը, մակը ճանաչվել են քույր ծակեր դեարի միասը, գնացեք կանգնել եք, Արտակ Բեգլարյանի շատ հարգում եմ արցախցի, բլա բլա բլա, սաղ կյանք Նիկոլի հասցեն Արեք Հարությունյանի հասցեն, ես ես դու խոսք չի ասել, ես քան դու խոսք չի ասել, Արեք Հարությունյանը հլը վլայստյա, Արեք Հարությունյանը կեղտոտ գործատվերերս թուրքերի հետ անասուն Ռուբեն Վարդանյանը վերընգացա Արցախում, եթի մանասունը վերընգացա Երևանում, ես ինչ ասեմ, որ անեք, տղամարդու պլոջիկ չունեք, գնա կանգնեք են մի հասցեով, որտեղով որ պետք է, ուզում ես լի լաչինի միջանց կբացվի, ուզում ես Բերձորը բացվի, ուզում ես Բերձորը չհանձնվի, ապշոտ ես թեմա չվրա Բերձորը, ում կանտրոլի տակ ալնելու, է դրե հասցեր հրապարակ կարավարության շենքնը, մեկ էլ են քունջ ու պուճախը, որտեղ ես բունկեր շլուխանի, չտես մոմերա դնում, յանում ինքը վուտբոլ է նայում, յանդու վուտբոլ ես հասկանում, յատը վուտբոլ ես նայում, այդ չլուտ անասուն, բոստանի չուչել, թուրքի բոստանի չուչել, թուրքի տրիապկեքի մեջ թաղած անասունի ծնունդ, հենը հասցեն, ասում են որ դեյա հասցեն, դուք այսքան դժվարացրել եք այդ անասունների ելքու մուտքը երկիր երկրի ներսում, այսքան դժվարացրել եք, չէ ախպեր, ես մինչև ես դաժ ես որ տայնում եմ, Ադրբեջանի ներկայացիչը մակում, իր ճառի մեջ խոսեց, որ ռևանշիստները ուզում են չգիտեմ ինչ, ինքը ով է, ինչ է այդ, ով ասել, որ մենք ռևանշիստ ենք, ով ասել, որ հայրենիք ուզողը ռևանշիստ է, Նիկոլ նա ասել, ում շունն է Նիկոլը, թուրքի շունն է, իմ ինչ գործն է, թուրքի շունը ինչ է աչում, ես խիպտի մակին նայեմ, ես իմ ում նայեմ, դրա հեղինակը Բրիտանիայի դեսպանատունը փագեին, ասե հա, Ամերիկայի դեսպանատունը փագեին, ասե գնացե անասուն մակ է, ամբողնաշը, մակը ռեզալյուցիա ընդունեց, սիրուն խոսքեր ասեցին, վաու, բան ընդեղ, այո, պետք է ճանապարը բացվի, end, ով ա բացելու այդ ճամփեն, ռուսը, որ մակի անվտանգության խորհրդում սենց ելույթ էր ունենում, այ այդ պրադվինուտիները ասեցին լաչինի միջանցքը պետք է բացվի, իսկ ռուսը ասում է, ես բանակցում եմ կողմերի միջև, փորձում եմ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, իրանք էլ միանշանակ չէին, էլի ոնց որ ասենք Բրիտանիան, այդ երկրի զորքը ընդե կանգնած, այդ զորքը ընդե չլներ, գիտեք ինչ էր ելնելու արցախցիների հալը, մանավանդ երբ որ ձեր հովանավորյալ անասունը ռազմատեխնիկան հանել է Արցախի տարածքից, Արցախի գեներալները չի գիտեմ մարմնի որ մասով են մտածում, եւ որ իրանց երկրում նստած են չոր Արայք Հարությունյան անասունի վաստակ, չի գիտեմ էլի, իրանք իրա հետ հաց ուտելուց կլնեն, երևի հասկանում են, այս սաղ, այս ամբիցիոզ անասունություններում այդ յանը մակի դեմ ցույցում, այն մեկը սենց գրեց, այս ստատուսը այն մեկը կոխեց ընդ, այն մեկը բաբշե ենի գնացել Ստեփանակերտ, լրվել Ստեփանակերտից լայվեր են անում, Ստեփանակերտում նկարվում են, end, այս ամեն ինչի մեջ ուրա հայ տղամարդը, ուր եք, ռուս խաղը բան անդե կանգնած, ու ռուս է տեսանկյունից պետք է խոսը, բեշ տեսանկյունից պտի խոսը,
Ինը որպես խաղապահի մանդատի կարգավիճակը, Ադրբեջանը դրել է թուրքական զակազով արևմուտքի զակազով, տշումը արևմուտքի զակազով արևմուտքը գտնում է, որ այնտեղ որտեղ ռուսական նավթ ու գազը ժողովրդավար չէ, եւ նրա հետ ուղակի արևտրային գործարքներ այլևս չպետք է կնքի, որովհետեւ այդպիսին է Her Majesty's Will, հա, Բրիտանիայի եւ Ամերիկայի պահանջարկը. Պարզվում է, որ Ադրբեջանի, Թուրքմենիստանի, Ուզբեկստանի եւ Ղազախստանի նավթ ու գազը շատ ավելի ժողովրդավար է։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Ադրբեջանի մեջ տեսնում է շատ ժողովրդավար գործընկերոջ Եվրոմիության համար։ Եթե ռուսական գազը շարունակի վաճառվել Եվրոմիությանը, Թուրքիայում առաջիկայում ստեղծվելիք գազային հաբից, Ուրսուլա ֆոն դեր Լայենը շատ ուրախ կլինի, որտեղ ինքը իր էլեկտորատին կասի, այո, Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, որպես ԵՄ անդամակցության հայտ ներկայացնող երկիր, մեզ վաճառում է շատ ժողովրդավարական գազ, այսինքն ռուսական գազը, որ գալիս հասնում գալու է հասնի այ թուրքական հաբ, այնտեղ թուրքերը բացելու են այդ տրուբեն ու մեջը սենց աղի փոխարեն ժողովրդավարություն ցանեն, հետո կափարի չփակեն, ժողովրդավարությամբ օծված գազը գնա հասնի Եվրոպա։ Ես չեմ տեսնում ոչ հայ պետություն, ոչ էլ հայ էլիտա, անդիմադիր կամ հանրային, որը Եվրոպային ասի, այ Ուրսուլի վաստակ, այ Անասունի եւ այլն։ Սվերխկոռումպիրվումնի պաշտոնյա է, կստաթի, գիտեք չէ, իր մարդը Pfizer-ի վակցինաները այլ երկրների վրա եվրոպական, սիկնի կպոլիտիկա դրե ոչ մեկը տնից չելնի, չխոսակ, չգիտեմ ինչ Էսյանյան սաղդ կգնաք Pfizer-ով իմենը կվակցինացվեք, մարդնեն որպես Pfizer-ին հավատարիմ executive 14 անգամ թանգնով, այդ սաղ ծախել է երկներ քյասի բացած, խոսքի Հունաստանը քյասի բացած երկիր է, իրանց վրա է ծախել, այդ ձեր կարմպիրվնի եթիմի վաստակն է, դու նախկինների վրա դարձի չենք ուզում մետը վինենք, նախկին է ձեր Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ինչքան նախկին է, տնով տեղով ամբողջ ցեղով Հիտլերին են ծառայել, նացիստական, ֆաշիստական էլիտայը։ Այդ Անասունի թուլի միակ խնդիրը այն է, որ այն ինչ կծախի ինքը եվրոպացիքի վրա կամ ամերիկացիքի վրա, այդ դից պոլիտկարեկտներ է, որ ակազվույցը այս մի գազը ժողովրդավարական գազ է։ Ու այս սաղ բազարը նրանից է, որովհետև չի ցանկանում արևմտյան աշխարհը, ի տարբերություն 1991 թվականին իր տված խոստումների, Ռուսաստանին ԽՍՀՄ-ը կազմակերպելու դիմաց անվտանգության այն երաշխիքներին տեր կանգնել, որ հենց ինքն է խոստացել։ Ու ձեզ թվում է Ռուսաստանը ապաները կրծելու է, վախենա հելնի գնա տուն, ոչ մի բան չանի, չպահանջի, բան չանի, բոյ չտա։ Ասենք դուք բոյ չտվող եք, ռուսնել է բոյ չտվող, թե չինացին բոյ տվող չի, այսօր Մեդվեդևը Սի Ցինպինի հետ հանդիպմաններ բոյ են տալիս։ Իրանը 4 կողմից շրջափակված, այնքան սանկցիա մերիտակ, որ արդեն չգինեն սանկցիա դնողները, ոնց սանկցիա թազա հորին են, որտեից մոգոն են, որ նոր սանկցիա դնեն։ Հելնում ասում արա, ձեր միջուկային համաձայնագրի պայմանները մոռացեք, քանի ձեր համար թեմա է, որ ես ու Ռուսաստանը ինչ-որպես դրոններ եսի մինչեր, բայց թուրքական դրոնները օքեյ է, պաշլի բույ են բանից։ Հայաստանը մինչև հիմա ինչ-որ մեկի պասլա տարել, հա? Բացի այն մի երկրից, որից ինքը զենք հաստանում եւ պաշտպանություն, ասեք Անասուն եք դուք, Խզմալն ու Արապապյանն են ձեզ պաշտպանելու, որովհետեւ Ֆրանսիան բանակ չի ուղարկելու, չկա տենց բան, ռուս խաղապահ զորքի մանդատի հետ խաղացողները դա իրականացնում են, ու այս թեման ազիկների տազիկների բրիտանացիքի հետ էփել են հավասար ջանքերով հայկական կողմից, այն նպատակով, որ իբրև թե գա ինչ որ միջազգային խաղապահական նոր կազմ, նոր կոնտինգենտ։ Նման բան հնարավոր է, եթե դու Կոսովոն ես ու դու գտնվում ես Եվրոպայի կենտրոնում, այդ կարա շատ արագ ինչ որ նման հանգուցալուծում ստանա։ Անդրկովկասը ամբողջապես հին հռոմեական պատմագիտության ժամանակներից կնքվել է որպես terra incognita, որ վրոդի գիտես, վրոդի մոտ է, վրոդի Եվրոպայի է, վրոդի ինձ հասկանալի է, բայց ինձ անհասանելի է, եւ իր տեղանքը, ռելիեֆը մարտեր մղելու եւ այլն իրականացնելու համար ինձ համար անհասկանալի է։
Դա նաև պայճառներից մեկն է, որ այս տարածաշրջանում թուրքական բանակով են իրանք առաջ գնում, որտեղ իրանք ստեղ չեն կարա ոչ մի բան պաշտպանեն, չի կարա շվեդ և ֆրանսիացի զինվորը հասկանա ոնց պաշտպանի, ինչ որ Կովկասյան լեռներում չգիտեմ այս մի ազգին, այն մի ազգից, չգիտեն իրանք այդ ձևերը։ Որտեղ մենք հին ենք, մենք իրանց կյանք ենք տվել, մենք ենք իրանց քաղաքակրթություն տվել, իսկ իրանց ուղեղը դեբիլ է։ Իրանք չկան այդտեղ, բայց իրանք այս օգտագործում են որպես գեոքաղաքական ճնշումներ իրականացնելու հավելյալ գործիք Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի այդ երեքնյակի հետ իրանց հանդիպումներում, որպես ճնշման կետ, ուրիշ ոչինչ։ Չի գալու այդպիսի միջազգային կոնտինգենտ տարածաշրջան մտնի։ Մտածել, որ նման խաղ կգծվի մանիպուլացնելով ժողովրդին, մանիպուլացնելով կեղծ ընտրություններով, մանիպուլացնելով կեղծ պարլամենտական գործունեությամբ, առնելով թե իշխանությանը, թե ընդդիմադիրներին, բերելով, հասցնելով սեպտեմբեր 13-14-ի, էլի պարտվողական պատերազմի ծրագրով, էլի ՀԱՊԿ-ը որակազրկելու, ռուսի դեմ կանգնելու եւ այլն, նույնիսկ այդ դեպքում, որ ասում ես ախպեր, ռուսին չես սիրում, ո՞ր ա քո բանակը։ Դիցուք ռուսն էլ համաձայնվեց, գնում ա, սաղ գնում են, ու ինչ-որ ժամանակ ա պետք, չէ, ինչ-որ այդ միջազգայինը, որ պտի գանես, չի, որ սենց այնց ռուսը դուս եկավ այդ միջազգայինը մտնում, այդ պրամեժուտկում, որ երկու շաբաթ կարա լինի օրինակ, երկու շաբաթում ես գիտեմ թուրքը կարա Սիրիայի հյուսիս արևելքում մտնի, առնվազն 5 մեծ քաղաք քրդերի ու տեղաբնակներից սաղից մաքրի։ Այս էլ հարց է իր համար։ Այդ երկու շաբաթում, որ ինքը մտնելու է ու քանդի ու ջարդի ու փշիրի քովերով անցնի ու թասու չիլերի ասած Հայաստանը վերացի են մնացած ողջ մնացած հայերի գերեզմանոցի կոլեկտիվ, դու ինչ որ բանակ ունես իրեն դեմ տրված, չէ, չէ, քո բանակն էլ գլխատում ա, չէ, այս հոգեբանական կոտրելը, այս մարդկանց ներշնչելը, որ իրանք պարտված են եւ ամեն ինչ, այս ամեն ինչը օգտագործել, որ ռուսը վատն է, ռուսը գնա, չգիտեմ ինչը գա, ու այ հենց այդ առումով էլ այնտեղ, որտեղ Ալիևը եւ Թուրքիան ռուս խաղապահների մանդատը գրած ունեն սառույցիները, տեսակ ինչ լպիրժ ելույթեր ունենում Ադրբեջանի ներկայացուցիչը, կարծես Արցախ չկա, Արցախահայություն չկա, Լեռնային Ղարաբաղ չկա եւ այլ եւ այլն, Հայաստանի ներկայիս իշխանությունները իրանք շատ սիրուն Թուրքի վառած կրակին յուղ են ավելացնում, հետները աշխատում են, ու ռուս խաղապահի կարգավիճակը սահմանափակել են, ռուսնա ձերքերը ծալած չի նստելու, որ գա այս տարածաշրջան մտնի Ուրսուլա ֆոն դեր Լայնի ապագա գազային ժողովրդավարական հոսքեր ապահովող ինչ-որ մի կոնտինգենտ, ինքը բոյա չէ տալու։ Նույնիսկ եթե դու մտածում ես այդ տեսանկյունից, օքեյ, ընդունում եմ, քեզ ես ինչը դուր չի գալիս, ռուսը չի դուր գալիս, քեզ դու գտնում ես, որ դու այդքան կաս, այդքան ռեսուրս ունես, որ դու կարաս այդ բազարի մեջ այդպես մեծ փայաբաժնով մտնես, չնայած քյասի տգլոր մեռնում ես, որ ջեբեր այդ բակը դժ նասկի ունես հագնելու։ Եթե ոստո ծակ նասկի, նասկի ունես հագնելու, դու առանց նասկի ու ոտերդ փոսոտած ու հոտած եմ։ Այ այդքան քեասի բայց այս մեծ միջազգային քաղաքական կրվում։ Դիցուք դաժե այդ տեսանկյունից ես քեզ հասկանում եմ, որ տիպը այտենց բոյ ես տալի, ինչ որ սս ռուս խաղը պա էսյան է։ Ախպեր, դու չես մտածել, որ ռուսն էլ ասես, ասես ես գնալու եմ Իրան, այսինչ անեմ, այնինչ անեմ։ Դու մտածել ես, իսկ ինչ սցենարով նույն ռուս խաղը պա կամ ներքևում, որ Իրանն է, այն կողմնի Չինաստանն է, որոնք կենտրոնական Ասիայի պանթուրանացում ասել են, չենք թույլ տալու։ Ինչ ռեակցիա են տալու այդ երկրները, դու մտածել ես? Դա ուրա, ես դեբիլ խզմալն եմ, ես դեբիլ սեֆիլն եմ, ես դեբիլ արապապյանն եմ, ինձ մեկ արևմուտքը փող ա տալու, հելնեմ սենց գնամ, նո, ես պիկապ չունեի գալու, ուրիշների երեխեքին, ուրիշների կանանց, ուրիշների տղամարդկանց ուղարկեմ, դու գնան մեռնեն, ոնց 44 օր են ուղարկեցին ու ոչ ոք քաղաքական պատասխանատվություն, ոչ մի քաղաքացի իրա վրա չէր վերցնում, մինչև այդ պատերազմը եկավ, մտավ իրանց տունը հեռու տնից տեղից, որ որ առյուծների բանակի գլխին ոչխարը կանգնած ու գծածա, որ ոչխարը պետքա 5 միլիարդ վերցնի Թուրքիից, որ քո տղուն զոհաբերի, որ ապացուցի, որ Արցախը քո հետ բաբշի կապ չունի, ու քեզ էլ համոզի, որ եթե Արցախը տաս, դու լավ ես ապրելու, դրան հաջորդող Սյունիքը չի լինելու, Գեղարքունիքը չի լինելու, Կապանը մեղրին են, մյուսները չեն լինելու, նշանակում է քաղաքականությունը քեզ նոր զբաղվես, դու կարող ես ասես ես չեմ զբաղվում, բայց հիմա տեսա, հասկանում եք։
Duk mtatselik vor Rusastana nstelu ya dzernerets alas voshi ban chi anelu u yete et inchvor mi ban el anelu e hashvarkelek vonts ek zes pahelu dranits heto. Ինչքանով է երաշխավորված, որ անգամ եթե եկավ միջազգային ինչ-որ խաղապահ, ես իմ էշություն։ Դու կրկին չեք վերածվելու Մանրադրամի արևմուտքի ձեռքում, ոնց որ քրդերն են հիմա, չլուտ, անտեր, որբ, թողնված, ու այդ նույն ամանեն իրանց ասում է հաղպեր, 30 կիլոմետր հետ պետք է գնաս Թուրքիա առաջնագծից։ Հա, ձերքին էլ Ամերիկայի տված զենքն է, Ամերիկայի տրեյնինգն է անցել, նահանջելու տրեյներով կեկնել ներառյալ, սիրուն ամերիկավարի նահանջում են, որտեղ իրանց մեջքի ոչ մեկ կանգնած չի։ Շունգել ռուսի հետ կարանք չէ խոսանք, եթե իշխանության Թուրքի վաստակ չի, արևմուտքի յեթիմի վաստակ չի, չէ՞։ Մենք ունենք, չէ՞, այդ պրակտիկան, չէ՞, սա 20 տարի մենք ապրել ենք, ոչ մի թուրք, ոսնիր պորտով, ծիտնիր թևով, Լաչինի միջանցք չի եկի, չի փակել։ Արցախի ժողովուրդը վիդեոներ չի դրել, ոնց են իրանք շրջապակման պայմաններում, իրանց տները տաքացնում, իրանց երեխեքի դուխը բարձր պահում, ոնց են իրար պատժիչք անում։ Ցից կայֆա։ Արընդհատ պետքա այդ բլոկադան, այդ շրջափակում, այդ լևոնական, այդ մութ ու ցուրտ, ինչ որ տես տրավմա է, ֆիզիկալագիչսկի, որ տես 15-20 տարին մեկ հայը պետքա դրա մեջ ընկնի, որ նոր հասկանա ու գնահատի իր հաղթանակի տեր լինելու, վաբշե ամբողջ շկոլան, ու հասկանա, որ դա աշխատանք է, դու պետքա անցնես ու դու պետքա կայանաս, ու ոչ թե դա քաղաքական վլաստը տուպը վերցնելու համար սարքես այդ ամենասակրալը, այդ հաղթանակի ինստիտուտը, որ տքնաջան աշխատանքը պահանջում, դա սարքես քո քաղաքական իշխանությունը վերցնելու մի հատ ինչ-որ այդպես հիհի հա Դիսնեյլենդի թեմա։ Եթե մենք ուզում ենք լինել ժողովրդավար, մեզ պետք չի անվտանգություն և հզոր բանակ։ Ես ընդ որ կարդում եմ 5 ամենամեծ ավետարանական քրիստոնյաների հեռուստաալիքներում և մեդիա միջոցներում, որ շատ մեծ ազդեցություն են ամնում, իրանց տրված Նետանյահուի հարցազրույցների շղթա, 5 հարցազրույց։ Բոլոր հարցազրույցները սկսում են նրանից, որ իրան շնորհավորում են Իսրայելի պատմության ընթացքում ամենաերկար որպես վարչապետ իշխած քաղաքական գործչի։ Հետո սկսում են ներկայացնել, որ ինչքան ինքը ուժեղ է պահել իր երկիրը, հենց ուժային համակարգը, բանակը, մյուսը, և ինչպես է զարկ տվել IT ոլորտի զարգացմանը, որովհետև առանց IT ոլորտի զարգացման, քո բանակը, քո ուժային համակարգը չի ունեն այնպիսի տեխնոլոգիական առաջընթաց, որը կապահովի քեզ այն բոլոր հաղթանակները, ոչ թե ռազմական դաշտում, որը դու արդեն ձեռք ես բերել, այլ ռազմական հաղթանակներից հետո պահանջվող տնտեսական և դիվանագիտական հաղթանակները։ Մենակ հայազգի մոտա, անձի բմբուլ պետ չի, ես ժորդեվարություն եմ ուզում, ինչպես չի անվտանգություն, ինչպես չի ուժային համակարգ։ ՆԱՏՕ-ն կգա ինձ կասի ես ինչ անեմ, միջազգային կոնտինգենտը կգա ինձ կասի ես ինչ անեմ, կոռումպացված Ուրսուլա ֆոն դեր Լայենը կգա ինձ կասի ես ինչ անեմ, ինձ ազդիվ կնի կանեզ լավնա, Բորելը, անենց ազդի մարդ հանեզ լավն է, ուսեք երկոր առաջ Էրդողանը թքելա բորելի աշկին, ասել դու ով ես, ինձ ասես Անկարան Մոսկվայի հետ ինչ հարաբերություններ պտի ունենը, ուր է ձեր Եմեն։ Ռուսաստանի դաշնությունը, Չինաստանի և Իրանի հետ, այդ առանց կասկած իմացեք, նույն մեծ գեոքաղաքական անվտանգության իրանց ռազմավարության շրջանակներում, ասում է, դու տենց եթի մի վաստակ, դե ես էլ հիմա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում, կամրագրեմ իմ խաղապահ ուժի մանդատը այնպիսի լիազորություններով, որոնցով արդեն ոչ քո ռոժին եմ նայելու, ոչ քո ռոժին եմ նայելու։ Ինչ է կտենց պաս տալիս, թե Ռուսաստանը այդքան ռեսուրս չունի, որ ձեր կատարած գադստյա այդ պադոնեկի հոգեբանությամբ կատարած անասուն ձիշովկա գեղցի շուստրու կայլերը, իրա համար հաղթանակի չբերածի, կնաց ա արջը, կնաց չի, թե ժամանակը անցկացնում YouTube-ներում նայի Ուկրաինայի հաղթանակը գովաբանող, ինչ
Անասուն ինչ որ վերլուծաբանների ելույթներ, դրանով ա՞ զբաղված Ռուսաստանը, թե կոնկրետ հետախուզական տվյալներով համակարգված մոտեցմամբ, ասում է, ահա, հիմա այսպիսի իրավիճակը, ես այսպես եմ գործելու. Կամ որ մասով նման գործելա ոճը, չի հավելի արցախցիների ֆիզիկական անվտանգությունը և բնաջնջումից ապահովումը. Իրա գյուղքաղաքական շահը ինքը այդ ձևով է առաջ տանելու, որովհետև եթե ես օրինակ վերլուծաբանելով այսօր կարդում եմ ամերիկյան մամուլում, որ շատ իրենց համար մտահոգիչ է դարձել Ռուսաստան-Իրան-Հյուսիս հարավ ճանապարհը, որը շատ կարճ ժամանակում կարող է ենթակառուցվածքային հզոր համակարգերով կառուցվել, ճանապարհատրանսպորտով, երկաթգծերով, որտեղ որ հարկավոր է ջրային ճանապարհներով, ավիատրանսպորտի ճանապարհներով, մինչև Հնդկաստան, և դա անհնարին կդարձնի աշխարհի երկրների կողմից, այս անգլոսաքսոն համակարգի կողմից պարտադրված սանկցիաների իրականացումը, լինի Չինաստանի դեմ, լինի Իրանի դեմ, լինի Ռուսաստանի Դաշնության դեմ. Երբ որ արևմուտքը տեսնում է նման զարգացում, երբ որ տեսնում է, որ կա նման վտանգ իր դոլարիզացված գլոբալ տնտեսության անկման, իսկ իր ամբողջ կռիվը հենց դրա մասին է, ոչ թե մարդու իրավունքները և ազատությունները, դրա մասին չի, այդ անասունությունը, դոլարի և ստերլինգի իշխանության գործող գլոբալ տնտեսաֆինանսական համակարգի մասին է խոսքը. Ինքը տեսնում է, որ ինքը այդ ճանապարհի կարևոր ենթակառուցվածքային այն հատվածները, որոնք ինտենսիվ կերպով կարող են կառուցվել և երկրները ունեն այդ ֆինանսները, և երկրները շատ բարեխիղճ ձևով են դա իրականացնում, այնպիսի պատերազմ կհրահրի, այնպիսի բախում, որ կակ մինիմում հետաձգի այդ պրոյեկտների իրականացումը, և դա Արցախում պատերազմ հրահրելն է։ Հենց Անգլիային պատկանող հանքերի թեմատիկայով ինչ-որ ադրբեջանցի բնապահպանների և չգիտեմ ինչերի եսի մինչեր կազմակերպելով, որոնք իրականում հատուկ ծառայությունների աշխատողներ են, ուժային կառույցների ներկայացուցիչներ են։ Դուք դրա դեմ ինչ ունեք անելու։ Այս հետաքրքիր ռասկլադում մենք չենք կարա մի հատ հետաքրքիր մանևր անենք, որը կոչվում է մեր երկրի իշխանությունը Թուրքի ձեռից վերցնել։ Այդ որ գհարցնեք է, ինչ պետք է ունենք, ինչ պետք է ունենք իշխանությունը, Թուրքի տավաջան էշուկը լուխ են, պետք է առնեք։ Այնչպես որ դված եք, անան անգը ետ պիտի առնեք։ Ադիկա պետք է արվի։ Ժողովուրդը պատրաստ է, ժողովուրդի այս ժողովուրդի վիճակագրորեն 86%-ը թեմ է, որ Հայաստանը դառնա Թուրքի ենթակայության տակ գտնվող տարածքը, Արցախն էլ ադրբեջանականը լա, 86%-ը թեմ է։ Դուք ինչ կնեք գոր աս փաստին հետ, ինչպես կաշխատեք, եթե դուք քաղաքական, դիվանագիտական, հոգևոր, ուժային էլիտա եք։ Աս փաստը 86%-ի Թուրքիոյ դեմ ըլլալը, ինչպես կգործածեք իշա հայրենիքի։ Ինչ պատրաստ եք ներտնելու աս գործընթացին, որպեսի 86%-ին իղծը իրականություն ըլլա։ Այդ 86%-ի աբրած բահած հայրենիքի շնորհիվ է, որ դուք ունեք միջոցներ, որպես հանրային կորձիչ, որպես մեծահարուստը, որպես ուժային ուսատիր ունեցող մեկը, ժողովուրդը ձեզ յադի դված է։ Ինչպես կուհարկանքդ և ակնածանքդ իրեն պիտի վերադարձնես։ Ինչպես պիտի կազմակերպես գործողություններդ։ Մագի Քրասենյակի առջև մանգաբարտես երկու բառ կազմակերպելով, մտածելով, որ ֆրանսիական, բրիտանական նավերը ետ պիտի կան հայկական լեռները պիտի ելնեն, կամ որ ռուսը վախնա ցկե երթա այն ադեն տուն Արսինեն և Սերժտանգյանը այն ադեն միայն պիտի կան Հայաստան, ռուսեն շատ գվախնան, թուրքերեն չեն վախնան, ռուսեն գվախնան, ահա համար չեն կարգոր Արցախ, ֆիլմ նկարելու, չի կարգոր Արսինե Խանջյանը ֆիլմ նկարելու, կամ Ռաֆի Հովանիսյանի զավակը ֆիլմ մնալ հոն նկարեր հիմա։ Ու այս սաղ թեմաները, մակը, ռուս խաղապահները, թուրքերը, պարսիկները, չգիտեմ ինչեր, ինչ է, այդ սաղ,
Այդ նույն բանն է, որ հայ տղամարդուն է, որ ասենք իր կինը է, ասես 15 տարի ասել է, մի հատ այդ մեղ կխփես, չգիտեմ, հարսանիքի սորը, պապուցս մնացած մի հատ նկար, չգիտեմ, Հայվազովսկի մնացած գիծը քաշել, այդ նկարը ուզում ատե կախեմ։ Անը լարավոտի ծիրիկուն ես տղամարդը, ես ստան տղամարդը, ես սաղ մեխերի ես պտի խպեմ, կիններ վախում է, հանգարծ ինքը հերն էտ մեխը խպի, ենի աբիժնիք սատկելու է, սաղկյանք, սաղկյանք միջև հիշասնի դու չհարգեցիր ինձ եվ մեխը դու խպեցիր չգիտեմ ինչ էսյանը է։ Ես 15 տարի գնում գալիս, այսպես քնիկ ասում ախպեր մեխ կարաս խփես, էսքես չագուչ էսքես մեխը, էսքես տեխնիկան, ինստրուկտաժը բան, տես YouTube-ից վիդեո եմ բանար եքաշել, ոնց են ցույց տալի, ու մեխը խփում ենք պատին բան նկար, ոնց են կախում։ Նկարը յետևի թելը դուրս չէր գալիս, թելը փոխել եմ, հետո բաբշե թել չէր ուզում, մի հատ ուրիշ էս կերիկներ էի ուզում գնալ, այդ ամենա ուլտրա մոդեռն նանո տեխնոլոգիաներով մշակված հատու կերիկներ եմ դրել։ Կարաս կախես այս նկարը, այ այս պատից կարաս մեխը դնես, ու հետո նկարը կախես պատից։ Չէ, ես ընդդրեք հետ գնում եմ բլոթ խաղամ, չեմ կարա։ Հոգնած եմ, պտի քնեմ, չեմ կարա։ Առատ ու շուտ պտի զարտնում, չեմ կարա։ Ավտո պտի տանեմ, սարկելու չեմ կարա։ Ու տես 15 տարի։ Այդ եք դուք, ատ որ ինձի գսեք, ես ձեզի ասեմ ինչ են եք, Սավի նգարը կամ բադի նասան կամ եք, նգարը վրա ենք ախեք։ Ասածեմ, եվ ես շիրակ էլ ածեմ։ Դուք ինձ սկիզբ գսեք գոր նգար չգա, կամը չգա, ասի չգա, անի չգա, այն նգարը իր ոտքով ելեր արջև նիտգեցած է, թուրքերը ամենդարած աշրջան մտած են։ Կամալ ունեք, մուրջալ ունեք, գախես ավի նգարը, ես մավիտ իսեմ ինչ պիտի ենեք, ես մավիտ լայվն եմ, պիտի ամեն պացադրեմ, ծերիններա սորվեն, ասենք բարսիկները միսեն, չեմ ըներ գորաս վերլուծությունները։ Ասկան գուդաս կոր, գելեն գոր 15 հոկե աջոր դորդը, աջոր դարդու, Գերցանքը սկսին աստեղ անդեղ պատմել, եղեր նգար մգա, մեկ հատ կամ մգա, մուրջ մգա եղե կամը, մուրջով բադին զարնեսն է, վերջի գնաս վրան նգար գախել, ադ նգարն է կեղեցիկ նգար մն է, ասենք սենց, ոնց է, Ռուբեն Վարդանյանը, լայվի կնոպք է սխմում, այշեշ պատմում, ասում է, մակի անվտանգողության խորուրդը ընդունել է որոշում, որով ասում է, որ Լաչինի ճանապարհը պետք է բացվի, դու դրա հետ ի՞նչ կապ ունես, ով ես տուն, ինչ ես տուն, ինչ մարդ ես աբումնիս տուն, ինչ անենք, ոտը վերես ընգել էշեշ դուս ես տալի, լայվ ես անում ամեն օր Արցախից, ասում է գնացի հանդիպեցի Մարտակերտում, ասենց է խոսում է, գնացի ես հանդիպեցի Մարտակերտի քաղաքացիների, ես իրանցից ասում է լիցքեր եւ էներգիա ստացա, մարդ եկել է Ղարաբաղ լիցքեր եւ էներգիա ստանալու, այսքան կորպորացիաները չի է, fake կորպորացիաները, դու որպես fake manager, ուրիշների fake փողերը, fake ճամփեկով, fake հաբար լավալու հետևանքով, fake, եսի ինչ ես դարձել, իրականում օլիգարխ ես, այդ ալամ աշխարհին հելնում ես ճույցի ախպեր Սթիվ Ջոբսը, կոդեմ եսի ինչա, այդ էգոդ մեջը սատկացրու, այդ նորմալ չի, այդ աննորմալություն է, ու այդ էգոդ եմ որ դու տես Մոսկվայում տես դեմքում անես գալի, տես խոսում ես Սեսյանեյան, այդ արցախցիների հետ որևէ աղերս չունի, իրանց պետք չի եւս մեկ քյալ կենթանի, որը որևէ կերպ իր ազգի հետ աշխատել խոսելու շնորհք չունի, դու անշնորհք ես։ Արեգ Հարությունյանը անշնորհք է։ Այդ սաղ գեներալները, որ բունկեր Շլուխանի պատերազմի ժամանակ չեն գյուլել, անշնորհք են։ Սաղ Երևանի ընդդիմությունը, ով որ երթվում էր ֆանարիկների արևով, սաղը անշնորհք է։ Ոչ մեկը չի գիտի, ոնց են մեխը խփում պատին, որպեսի 15 տարվա նկարը կախվի այդ մեխից։ Ու ձեր սաղի թափը ազդում է ինպես մարդու վրա, հատկապես եթե կինն է, ինքը դե էմոցիոնալ է խոսում, ինքը ցայց է խոսում, ինքը ես ախոտո աշկտ էլ հանում արա, երկիրս ընենց պահի, որ իսի մամար տորդ թխեմ ու շանս կայլացնեմ, ու իմ նկարներով զբաղվեմ, ու մեր ես խոսալը ոչ թե նրա համար է, որ դու կտենց ձերեգոները բաների մեզ դիմում են քաղաքացիները, որպեսի մենք ինչ որ մի բան անենք, չէ՞ արա, անասուն, ասում ռազ նստել ես այդ աթորի ենթադրում է այն նման պարտականություններ, ուզում ես ընդդիմություն ըղի, ուզում ես իշխանություն ըղի, ուզում ես չեղած Արցախի հանրապետության չեղած պետական նախարար ըղի, գրողի ջիգերը ջհաննամ գյոր ըղի, ինչ ուզում ես ըղի, գրված է օրենքով, որոնք են քո պարտականությունները, չէ՞։ Ես օրենքով իմ վրա որպես ՀՀ քաղաքացի դրած պարտականությունները ամեն իրականացնում եմ, չէ՞, ես կարծում եմ աշխարհում ինչա կատարվում, որտեղ դու որդ ես ինձ սուտ խոսում, ուսատիդ վրա բռնստեմ, ասեմ հելարստու ծարա,
Ձերի վրա էլ դրած է, որ դուք պետքա Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության քաղաքացիների ֆիզիկական անվտանգության երաշխավորը լինեք, անկախության հռչակագրի և սահմանադրությունների երաշխավորը պետքա լինեք. Ես էլ գեղեցկական վերլուծաբան եմ գնա գալիս եմ, ասում այ ես ձևերով որ դուք անում եք, էդի թոս փչոցի է. Այ ես ինչը ու ես ինչը ծախված են, ես ինչը ու ես ինչը Նիկոլի հետ են գործարքի հետ, ես ինչը ու ես ինչը Թուրքի հետ են գործարքի հետ, ես մի եթիմներն էլ միասին իրիբը, ոչ մի բանից գաղափար չունեն. Այսինքն ոչ կոմպետենտ եթիմի վաստակները իրավունք չունեն ընդ գտնվելու ու հայրենիքից խոսալու, հլը մի հատ ֆռռն քաղաքացիները մուննատ կան, մուննատի ինստիտուտի պրիվիլեգիան այդ քաղաքացիների ունակշլի, մենք ունենք այդ իրավունքը, այդ մեր պրիվիլեգիանը, որտեղ մենք չունենք ներազդեցության այն ռեսուրսները ու լծակները, որոնք ձեզ ենք տրամադրել, չէ՞, ու որտեղ որ թագավորը մեր կա, այդ ցույց թագավորը պետք է ասել, մի հատ տգլոր ու շատ տգեղ ջանդ կարաս փակես, մտկես ռազդ քաշես, կարաս լայ չմտնես Արցախից ամեն առավոտ ու սենյակ մտնող պաշտոնյաչը զլմես տեից գնացիկ, արա դու ով ես վապշե, դու տեից հել գնա, արա Անգլիայի փողի մեռած, Անգլիայի թագի տակ պառկած եթիմների հավաքածուներ, ոչիլներ, Արցախի հաշվին ինքնահաստատողներ, դուք ի՞նչ գործ, ի՞նչ կապ ունեք Արցախի հետ, որ գրողի ջհաննամից եք վաբշե դուք եկել, Թուրքի ջհաննամից, մենք ուզում ենք խաղաղություն ապահովել մեր ապագա սերունդների համար, մենք հիմա կարող ենք Ադրբեջանի հետ խաղաղ քայլերի գնալ, եւ ես այստեղ կլինեմ, ես Ռուբեն Վարդանյան եմ, եւ ես կբերեմ խաղաղություն տազիկների հետ, դանդսնի մեկը դստի դդ յախ կարա յախ էլի հորը սարև էլի առանց զոց ասեմ, ես Նետանյահուի խոսքերն եմ կարդում, որ ասած ես կռվեցի աչքիս առջև պատերազմի դաշտում, խփեցին եւ զոհվեց իմ եղբայրը, եւ ես երբ որ դա տեսա որոշեցի, որ մեծանալու եմ, եւ ես այնպես եմ սարքելու իմ երկիրը դառնալու մեծ քաղաքական գործիչ, ես ամեն ինչ անելու եմ, որ ցանկացած մեկը, ով որ սպառնալիքը հրեական պետության համար, ինքը ամբողջովին պետք է ասեն զինաթափվի, հետո նոր նստեմ, հետո խոսեմ, ջոգի Ռուբեն Վարդանյան, կնգատ լեզով եմ խոսում, որ դու հասկանես, սառնասուն, ինչ իրավունք ունես գնաս բոյտված արցախցու, որ այն գլխին որ սարկել եք ձեր Մոսկվաներում, աննասուն յետիմի հայիվան թուրքա ջհուդների հետ բիզնեսներ անելով, չլուտ յետիմներ, երկու խրուշ փողա ձեռները տնգել, ու դուք հանուն այդ փողի արցախահայության հաշվին ինքնահաստատվում եք, ուրիշ երեխեքի զոհերի հաշվին հելը ինքնահաստատվում եք, հիմա գնացել ես արցախցի բանը Արցախում նստած Թուրքի հետ, դու պետք է խաղաղություն անես, ու տիպը դու ավելի ես սե կովիտո կեֆալի սու պյո պերա յատին իրինի օյխի սեն մաս Սե կովի ես սենա տո կեֆալի, դու ես հասկանում Թուրքի հետ խաղաղությունից, ոչ թե մերպես մարդիկ, ովքեր ռազմական հայրենասիրական ոգի ունեն, ոտև ես մշեցի եմ, որը սաղկյակի զրայելի տակ չի պարկե անասունի վաստակ, ու անգլիական գայից իրա ոսկին հետ կպանջի եթիմի վաստակ, իս դու պարկած ես, դու ծախված ես, ու գարեք Հարությունյանը ծախված է, ու Արցախի գեներալիցետը ծախված է, դուք սաղը ծախված անասուններ եք, դրա համար այտենց մի էլի, որ ժողովուրդն է մեղա, որ ժողովուրդը չի հասկանում, ժողովուրդը շատ լավ գիտի արցախցիները, գոնե մա եթիմները տեսան իրենց սաղ պատմության ընթացքում, գոնե հարգի արցախահայության պատմությունը սովորի ընդեղ հայտնվելուց առաջ, մեջներդ այսքան կաթիլ հայրենիքի ընկալում, պետականության ընկալում չկա, փողի մեռած ոչիլներ եք սաղդ, ու ձյաձերն էլ Երևանում ֆանարիկ, ֆանարիկով ցույց, 15,000 հերիք չի, 25,000 հոգին հերիք չի, 30,000 հոգին հերիք չի, 40,000 հոգին հերիք չի, 50,000 հոգի հերիք չի, 70,000 հերիք չի, 90,000 հերիք չի, ի՞նչն է հերիք, արա, ի՞նչքան է հերիք, ի՞նչքան է ձեզ պետք երջանիկ լինելու համար, այս ժողովուրդը արժանի չի այդ լիդերին, վաո, ձեր ծախված աննասուն հալով կրմի ձեզնից մեծ բազարների մեջ չմտնեք, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի չգիտեմ ինչով մամեկը ինքն է հաստատվում, մեկը գալի ռուսների մոտ զաչոտ է ստանում, են մեկը գնում զախոտվում է ԱՄՆ դեսպանատանը, սաղտը ձեր անձնական կարիքների մասշտաբով եք տեսնում ամեն ինչը, սաղիտ մոտ այդ բազարն է գնում, ուրիշ ոչ մի բան չկա, ես պատրաստ եմ համագործակցել,
այն ուժի հետ, այն հավաքական ճիշտ կառուցված ուժի հետ, որի գիտակցությունը այնքան կա, որ ինքը գիտի Հայաստանում, ամբողջ հայկական աշխարհում, Սփյուռքով, Արցախով, Հայաստանով մեկ, կամ մեկ դուր, որը պետք է ջարդվի, ոչ թե քաղաքակիրծեցվի, պետք է ջարդվի, ներս մտցվի ու վերցվի կապանքների տակ. Նիկոլին հանում Ռադեսանում, Բերձորի ճանապարհն էլ է բաց լինում. Կռիվն էլ թողը սկսի, կռիվը սկսում է առանց դրա. Անկախ նրանից ինչ կլինի, կռվի է տանում թուրքը այս թեման. Այս շատ ռեալ է. Այս ամենառեալն է ու այս ամենասթափեցնողն է, որ պետք է շատ հստակ, ցանկացած իսկապես հայրենիքի մասին մտածող մարդու ներկայացնի, թե ինչա պետք անել. Ոչ թե որ, oh my god, եթե Նիկոլին կպանք, թուրքը կսկսի, չգիտեմ ինչ, կամ թուրքը հիմա լուրջ բազարագրում, տիպը թուրքը տենց հետ կշարժվի, որ Նիկոլին չկպնենք, ախպեր հերիք չի, դուք ռուսով, թուրքով ու եսի մինչով պայմանավորեք. Այն գործը, որը անկախ մնացած բոլոր գործոններից պետք է արվի, որովհետև ինքը տարել է երեխեքի մատաղը արել, ինքը դավաճան է. Ասենք ինչ այդպես բան է, ինչ ասած միջուկային զինատեսակի մասին, ինչ ասած բարդ բանաձևից եմ խոսում, չէ, չէ, ձը շունը քայլացնելուց մեկը կողքից մի հատ վատ բան ասի, քո մեջը քյարթը արտանանում, ձը ստեղում մի հատ բազար ես ելնում, էսի հանե տարի սաղին ջարդը չսպանել, չգիտեմ ինչ առևտուր անում էսյան էի են սաղի արյան հաշվին, դու նստելես պոչ ես խաղացնում հետը. Դու բանյակների տեսանկյունից ճիշտ տղամարդ չես, չէ՞ ոնց որ, չի բռնում, չէ՞ քո ինչո՞ս տղամարդկության մասին self-awareness-ը չի բռնում իրականության հետ. Դե բա ի՞նչ ա պետք անել, մեզ չի ասում, ախպեր կառավարության շենքը, որտեղ ինքը վեր է անգած, չէ՞ կարում շրջափակե կնենց, որ ինքը ոչ մի տեղ չգնա 24 ժամ, թուրքը մեկա գալու է պատերազմով, թուրքին դրա համար է պահում արևմուտքը, մի հատ բզ, մի հատ փշտ, մի հատ ոչ մի բան չի անում, պահում է աշկի լույսի պես, պահում է, ոնց որ Սիրիայում է այդ բազարը գնում, այսքան տարի, չկա ռուս-թուրքական դագավարնյակ, մոռացեք, չկա, այդ անասունությունն է այդ, որ ձեզ տենց սարքել են, չկա, կա ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիա, որը կարա ներքաղաքական ինչ-որ մանևրեր անի, բայց ՆԱՏՕ-ի շնչի տակից սաղկյանք դուրս չի գալու, բռնապետական Թուրքիա, վերջին մեկ տարում բանտարկված լրագրողների թիվը կրկնապատկած Թուրքիա, ամենաիրական ընդդիմադիր առաջնորդ, որը կարա Էրդողանին առաջիկա ընտրություններում հաղթի, այ այդ առաջնորդին երկու օր առաջ, երկու տարի 7 ամսով բանտ ուղարկած Թուրքիա, որի վրա աչքա փակում արևմուտքը, կարող եք կարդալ դեպի հայտարարությունը, խորը մտահոգությունը առայն, թե ինչու է Էրդողանի իշխանությունը բանտ ուղարկել Էկրեմ Իմամողլուին. Կարող է դուք Թուրքի հետ բիզնես եք անում, Էրդողանի բիզնես խորհրդականի հետ հանդիպել եք, իրանք ձեր վրա կիրթ ու գրագետի տպավորություն են թողել, բայց ի տարբերություն ձեզ, ես ու ինպես մարդիկ հետևում են, ես իմ անունից կասեմ, ես հետևում եմ բոլոր ներքաղաքական զարգացումներին, ես ուզում եմ հասկանամ այ այս ավանտյուրան, որը կոչվում է Լոզանի համաձայնագրի վերանայում և նոր թուրքական կայսրության վերահաստատում տարածաշրջանում, արևմուտքը ինչքան ժամանակ է մարսելու, Ռուսաստանի դեմ թուրքական գործոնը օգտագործելու և ուղելու տրամաբանությամբ, որ հասկանամ ինչ երկրներ, ինչ ազգեր, ինչպիսի զողողություններ պետք է տրամադրեն արևմուտքին, այ այս թուրքական ավանտյուրայի սպոնսոր հանդիսացող ավանտյուրան իրականացնելու ճանապարհին. Ու ես հետևում եմ այդ ընտրություններին, ու ես շատ ավելի լավ եմ հասկանում, թե ինչ խնդիրների առջև են կանգնած Թուրքիայի քաղաքացիները դեպի ժողովրդավարություն և ազատություն ձգտող քաղաքացի, ես դա ավելի ռեալ եմ պատկերացնում ու հասկանում, ոչ թե երազական անասուն կիսամերկ կինոներում նկարված Արսինե Խանջյանը և ոչ էլ էշ-էշ բեմից զրացող և այդ տիպես մկկացող Սերժ Թանկյանը,
Այդի պես մկը կալ և կիսա տգլոր կամերայի արջև կայլել է, իրանց գործնա վերլուծությունը և մոնիտորինգը, իմ գործնա, ես իմ գործը անում եմ, նա համար իմ ասեսնա չիշ դուզ գալիս, ոչ մկը կացող այդի մկը կոցնա չիշ դուրս գալիս, ոչ էլ տգլոր կամերայի արջև մանեկող կամ կանադայում բնակվող ոչ մի բանից խաբար մի հատ անասունի մտքերը, իմն է իրականություն դառնում, ու որ մինչև այդ բախումը, մինչև հունիսյան ընտրությունները, մինչև Թուրքիայի իրար խառնվելը, ես կարող ֆրամ ու իմ Հայաստանը ընդեղ արդեն չլնի, ու ինձ արդեն հետաքրքիր չլնի, ի վերջո Արևմուտքի և Ռուսաստան, Չինաստան, Իրանի բախումը, ինչպիսի իտոգի եկավ, ես չեմ ուզում, որպեսի հերթական անգամ մեր ամբողջական կոտորելուց հետո, մեզ ամբողջապես վերացնելուց հետո, ինչ-որ մեծ տերություններ նստեն, ու մեծահոգաբար իրենք որոշեն, որ տարածքի վրա դնենք Հայաստան անուն, եթե հայ մնացած չլի ես անգամ էլ տենց տարածք չի լինելու, ինչ դրոշ ունենա, ինչ զինանշան, ու ինկուրացիայի ներքո, ու քանի հոգի ընդեղ ապրի, ու որ երկրներից բերենք այդ քանի հոգուն, ու իրանցից ում մենք դարձնենք առաջնորդ, ու ում նստացնենք բանտում, որ ընդեղ նեխի, ոնց որ Գարեգին Նժդեհը այդքան տարի առաջ այսօրը, մենք հիմա ունենք պետություն, անցյալ դարերի հայերը չունեին այդ պետությունը, իրենք ունեին լացելու տեղ, իրար չհասկանալու տեղ, ուներ հայկական էլիտան, ոտև այս մեկի միջոցները Թուրքիայի սուլթանի դրամադրության տակ են, մեկինը երի թուրքերի, են մեկինը ռուսների, են մեկինը եգիպտոսի, են մեկ ԱՄՆ-ի, բլա բլա բլա, հիմա կա Հայաստան, Հայաստան, որում ունի ռեսուրս, այդ ռեսուրսը Հայաստանում է, դա պետք է ներդրվի, մեռնում է բատարեից հեռախոսս, մի վարկեն, մի վարկեն, մի վարկեն, մի վարկեն, մեռնում է, վսյո, մի վարկեն, ոտ, պետք է երևի եզրապակեմ, մենք խնդիր ունենք, որ թուրկը գալիս է պատերազմով, ռուսը իր խաղն անելու պարսիկը իր խաղը, մեր ռազմավարությունը կարա Հայաստանի ծառայի են դեպքում, և որ անկախ ես բոլոր գործոմներից, մենք վարկյան առաջ հերացնենք անասունին կառավարականից և գծենք այլ ճանապարհակարտեզ մեր ֆիզիկական անվտանգությունը ապահովելու այնպես, որ գերտերությունների միջև խաղի ավարտի պահի դրությամբ մենք լինենք ներկա բանակցությունների սեղանի շուրջ և ոչ թե լքված լինենք իրենց մեծահոգության հայեցողության ճիրաններին։ Մենք պետք է ձևավորենք մեր ապագան։ Ոչ թե մակից կախվենք, ոչ թե ծմակից կախվենք, ոչ թե ռուս խաղապահ կլնգելով կամ ռուս խաղապահ պաշտպանելով իրար վրա ինքնահաստատվենք կամ Արևմուտքին սեր խոստով անելով կամ Ռուսաստանի սեր խոստով անելով առաջ գնալ, այլ ռեալ պոլիտիկի պրագմատիկ գնահատանքներով կարողանանք մենք հղկել մեր ներկայությունը, ասաց Նետանյահուի, մեր ուժը դարձնելով մեր առաջիկա տնտեսական և դիվանագիտական հաղթանակների գլխավոր և միակ երաշխավոր, որը ենթադրում է խոսել թշնամու հետ խաղաղության մասին միայն այն ժամանակ, երբ որ ինքը ծնկի է իջած մեր առջև, ես է բանաձևը, ես լայվ չեմ անի, մինչև ես կտեսնեմ այս իրավիճակի հանգուցալուծումը, որը պալյուբոմը պատերազմի ատանում թուրքը, ու ես կլինեմ այն ուժի կողքին, ով որ գնում է հենց են նպատակի հետևից, որ իրոք կարա կազմալուծի այս ահավոր գորդյան հանգույցը, որ ինքներս մենք ենք ստեղծել, իրար չհասկանալով։ Մենք իրավունք չունենք 44 օրյայի նախորդած սխալների դեժավյուով տրամադրել մեր ժողովրդին։ Ու ստեղծել ենպիսի իրավիճակ, որ այդ ժողովուրդը էլի ինչքան էլ ձեզ կարողա չսիրի, չգիտեմ ինչ ես կոմենքում, բայց ինքը իր հայրենիքը սիրում է ու ինքը միամիտ է, ինքը իրավունք ունի ձեզ ատելու, դուք ծվել եք այդ պովը դվոր ինքը ձեզ ատի, իրա էրեխեն էլի գնալու է կրվի, ընք պետքա տեր կանգնենք, որ անգամ մեր հաջորդ կրիվը,
որ պետք է գնան այդ երեխեքը, իրանք իմանան, որ իրանց գլխին կանգնած է ճիշտ հրամանատարություն, իսկ մեջքին կանգնած է ճիշտ պետական մտածելակերպ ունեցող գործիչների թիմ, որը թույլ չի տա, որ իրա զինվորին մեջքից խփեն։ Ու կգնա մինչև հաղթանակ, ու հաղթանակը կամրագրի այնպիսի հավուր պատշաճ ձևով, որը չի արվել 94 թվականից հետո, որը պետք է արվեր։ Այսա իմ ասածը, ես շատ լծված եմ թե մտքերով, թե ամեն ինչով, ես ձեզ կարամ ես ասեմ ու սենց կոճակ անջատեմ, որ ես առաջ միշտ զգում էի կոնկրետ ոնց որ այսենց մեջս, այսենց հստակ զգացողություն կա, ոնց ես նոտայի խփես, այտենց ճշգրիտ, որ ես ուզում եմ լայվ անեմ, որ այս թեման ես ուզում եմ խոսալ, հազար ու մի թեմաներ կան, ամեն ինչին հետևում եմ, ամեն ինչը կարդում եմ, ու ես զգում եմ, որ պետքա խոսամ, պետքա ասեմ, հիմա իմ մոտ մենակ մի մղում կա, որ ես այդ նույն ինտուիտիվ այտենց ուժգնությամբ զգում եմ, այդ մղումը ենթադրում եմ, որ ես գալիս եմ ու անում ենք իշխանապողություն, որ ես գալիս եմ ու մենք տալիս ենք լավ արդարացի կռիվ ընդեմ Թուրքի, ես խոսալ չեմ ուզում, ես գործողություն եմ ուզում, ոտեր ես ուզում շարժվի տեղից, ձերներ ես ուզում շարժվի տեղից, ուզում գամ, դրոշ առնեմ, կոխեմ այդ անասունի աշկում, ուզես կոխեմ դրան ծակը, ուզես դրան անասունին բերենգած դատարանում, ու պատմելով հերթով ոնց ա ծախել բոլորիս, ես այդ մղումը ունեմ, ոչ թե լռում եմ, ոչ թե վախում եմ, կամ չգիտեմ ինչ պետք է արվի, ես չոտկի գիտեմ ինչ պետք է արվի, ես չոտկի պատրաստ եմ, բայց ես խելար չեմ, ես խենթ եմ, մշեցի խենթ եմ, ես խելար չեմ, ես էշնահատակ չեմ, ես գիտեմ ով ինչ ռեսուրսի տեր է, ես գիտեմ ով ինչ ընդունակությունների տեր է, ու եթե ստենում եմ, որ նպատակաուղված ձևով այդ ընդունակությունները կրողներին չեն դնում մեկ թիմ, չեն տանում, չեն սարքում այտենց Թուրքի դեմ պայքար մղելու Պիրիդավոյ ու չեն դնում ռեսուրսը դրա տակ, ուրեմն դրա հակառակ նպատակին են ծառայում, ու ես այդ մասին խոսել եմ, չեմ կարծում, որ նոր լայվեր անելու այդ ամեն ինչը նորից ասելու կարիք կա, բայց հուզականի էմոցիոնալի վրա գամ կամ ցանկացած ուրիշ մեկը ու դառնա էշնահատակ, դա չի լինելու, դա չի լինելու, ու ես այն էմոցիոնալ մարդը չեմ, որին ատենց եք պատկերել, ես էմոցիոնալի ու ինտելեկտուալի միջև կյանքի բերումով գտել եմ իմ հավասարակշռությունը եւ իմ ջիգերն եմ փոխանցում այն ամեն ինչին, որը կոչվում է հայրենանվեր աշխատանք, ես պատրաստ եմ այդ աշխատանքը ֆիզիկապես իրականացնել, ֆիզիկապես գնամ առաջնորդների թիմի հետ միասին մինչև վերջին հողակտորը հետ բերելու, մեկը չփորձվի ձեզնից, այդ մուտիլովչիկներից, Նիկոլի հետ գործարքի գնացողներից, ռուսի հետ արևմուտքեր գործարքի գնացողներից, ձեր սեփական արատները մեզնից իբր թե թաքցնելու ջանքերում, հելնեք ասեք, որ ինպես մարդիկ չկային, որ մեր ազգը չուներ այդպես մարդիկ, որ մեր ազգը արժանի չէր ձեր նման լիդերների եւ այլնի, որովհետեւ այն ինչ որ աստված ձեզ տվել է, այ այդ հավելյալ, այդ ուսադիրը, այդ գումարը, այդ իշխանությունը, այդ հավելյալ ռեսուրսը ինքը ձեզ տվել է, որ դուք ծառայեցնեք ազգին, ազգին չծառայեցրիք ու ազգը վարի գնաց, ձեզ ոչ մեկ չի հիշելու, ոնց որ ոչ ոք չի հիշում սուլթաններին ու մյուսներին հավատարիմ ծառայած հայերին, Մարգարիտա Սիմոնյանը իր մեդալը ստացավ ու ոչ մեկի հայ, ոչ մեկ հայի աչք չարցունքակալվեց, ես հպարտության եսիմիշ չզգացի ոչ մի բան, ինքը չի մնալու հայոց պատմության էջերում, ռուսաց պատմության օքեյ, ոչ հայոց, ու իրա ու աստու արչև իրա նմանների հաշվետվությունը շատ ավելի ուրիշ պահանջների շրջանակներով ա լինելու, դուք այդ դրա մասին մտածեք, միշտ հիշեք ժողովուրդը իրավունք ունի թե սխալվելու, թե միամիտ լինելու, թե իր էմոցիաներով ձեզ ատելու, ձեզ պատժելու համար ամենասխալ բանը անելու, բայց դուք իրավունք չունեք ձեր պետության այր լինելու դիրքում գործեք այնպիսի սխալներ, որի արդյունքում պարտվողական պատերազմում 5000-ից ավել տղա մատաղ են ելնում, դուք այդ իրավունքը չունեք, ու ձեր հաշվետվությունը դրախտի դռների առաջ վզներդ կախ կանգնելու եք, այդ եկեղեցի կառուցողներով այդ ներառյալ, այն որ ուզում եք կաշառեք դրախտ մտնելու ձեր մուտքը, կաշարքով եք ուզում մտնեք, ընդեգակ, աստված ասելու է, ես քեզ այդ ամեն ինչը տվել էի, որ դու քեզնից ավելի պակաս ունեցողին, ավելի պակաս հասկացողին
հասնեիր, անեիր, դներ եւ այլն, ու դու չես արը։ Դե ու՞ չես ասել, բայց ես գնացի ռուսի դուր։ Ես գնացի եսի միջի դուր։ Քծի պսատկում էի։